Մենք հիմա դասից ենք դուրս։ Հիմա գալիս ենք Էջմիածնից։ Մենք Skype-ով դաս մենք կնկարել ենք ինչպես ենք։ Ամուսնից ենք գեր։ Մենք նկարել ենք ինչպես ենք Էջմիածնում ապրոսի մեջ Skype-ով ատելել։ Դա իմ կանալում չեք նայի, կտեսնեք նայի դա իմ ընկերոջ կանալում Դավիթ Եղիազարյան։ Նրա կանալում մեր վիդեոները կան։ Եվ լավ տղեկը ստեսյուն։